Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, սկսում ենք 2019 թվականի ամփոփիչ նիստը կառավարության, և պետք է արձանագրենք, որ տարին փակում ենք բավականին լավ տրամադրությամբ, և 3 ազգային վիճակագրական կոմիտեն, վիճակագրության կոմիտեն հրապարակել է նոյեմբեր ամսվա և 11 ամիսների տնտեսական ցուցանիշները, և պետք է արձանագրել, որ նոյեմբեր ամիսը տնտեսական հաջողությունների առումով ռեկորդային է 2019 թվականի համար, մասնավորապես տնտեսական ակտիվության 10.1% ցուցանիշ ունենք. Ընդ որում շատ կարևոր է, որ ապրանքների արտահանման աճ ունենք 25.7%-ով, առևտրի շրջանառությունը աճել է 11.9%-ով, ծառայությունների ծավալը 11.6%-ով, շինարարությունը 4.8%-ով, և սա նոյեմբերի ցուցանիշներն էին, 11 ամսվա արդյունքներով տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.5% է, արդյունաբերության աճը 9.3% և արտահանման աճը 9%, սրանք իսկապես բավականին լավ ցուցանիշներ են, և էլի ուզում եմ կրկնել, որ իվերջո արձանագրում են, որ այն գաղափարախոսությունը, որ մենք դրել ենք տնտեսական զարգացման հիմքում, ռեալ աշխատում է Հայաստանի Հանրապետությունում, և սա շատ կարևոր արձանագրում է։ Պարոն Խաչատրյան, ինչ ունեք ասելու, ինչ հավելյալ տվյալներ կարող եք հաղորդել այս ցուցանիշների համատեքստում։ Շնորհակալություն Մեծարգով, վարչապետ, հարգելի գործընկերներ, հրապարակված ցուցանիշներում որոշ նաև փորձել ենք վերլուծություն կատարել օգտվելով պետական եկամուտների կոմիտեի օպերատիվ տվյալներից, թե որոնք են հատկապես այն զարգացումները, որոնք արտահանման նման բարձր ցուցանիշների արդյունք են պատճառ են դարձել, արդյունք են ապահովել, և պարոն վարչապետ, ինչպես և տարի սկզբին ակնկալում էինք, ունենք շատ դրական զարգացումներ որոշ խմբերում ապրանքների արտահանման, 11 ամիսների ընթացքում մենք ունենք կոնյակի արտահանման աճ մոտ 27%-ով, համարում ենք սա շատ կարևոր, որովհետև ուղիղ ձևով ապահովում է նաև մեր գյուղատնտեսական ոլորտի զարգացումը, կարծում ենք, որ առաջիկա տարիների ընթացքում այս ուղղությամբ զարգացումները շարունակվելու են, հատկապես նկատի ունենալով, որ գինիների արտահանում այս 11 ամիսների ընթացքում հանրագումարով աճել է 50%-ով։ Սա նոր զարգացում է մեր տնտեսության մեջ, նախորդ տարիների ընթացքում, նախորդ վերջին 2 տարիների ընթացքում որոշ զարգացման միտումներ արդեն նկատելի էին, սակայն այն, որ այս տարի մենք ունենք 11 ամիսների ընթացքում $24 միլիոն ընդհանուր արժեքով գինիների արտահանում, որը 50%-ով ավելին է, քան նախորդ տարվա ցուցանիշը, շատ հուսադրող և կարևոր ցուցանիշ է։ Հատկապես հատկանշական է, որ այդ թվում մրգային գինիները, որ տարվա ընթացքում նույնպես նկատելի է եղել դրանց տարբերվող առաջանցի կաճը, աճած են եղել 75%-ով։ Այսինքն մենք ունենք այս ոլորտում նույնպես շատ զգալի ձեռքբերում, ունեցել ենք բուսաբուծության արտադրանքի, բուսական ծակման արտադրանքի արտահանման աճ 18.5%-ով, նորից սրանք հիմնականում ջերմատնային պայմաններում աճեցված կուլտուրաներն են, շատ մեծ աճ ունենք հատկապես վարունգի և ելակի արտահանման ուղղությամբ։ Այս տարվա ընթացքում ունեցել ենք շոկոլադի արտադրանքի արտահանում մոտավորապես 15%-ով, որը նույնպես նոր զարգացում է մեր տնտեսության մեջ, 2 խոշոր արտադրող, մեկը խոշոր, մեկը համեմատաբար խոշոր, շատ լավատեսորեն են վերաբերված իրենց արտահանման շուկաներում հետագա ընդլայնման հնարավորությունների հարցում, և այս բոլորը միասին նշանակում են, որ մենք տարին կարծում ենք, որ պետք է ամփոփենք առնվազն 7.5% տնտեսական աճով, և մեր արտահանումը տարեկան կլինի առնվազն 10%։ Հիմա արդեն կարող ենք ասել, որ այդ ցուցանիշները շատ իրատեսական են։ Եթե մի քանի ամիս առաջ մենք մտածում ենք, որ մենք կանխատեսում ենք այդպիսի բարձր լավ ցուցանիշներ, ապա 11 ամիսների արդյունքները վկայում են, որ այդտեղ այլևս կասկածելու բան չկա, 2020 թվական ենք մտնելու շատ լավ տնտեսական հիմքով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ես 2 թեմայի կուզեի անդրադառնալ, իսկապես
գինու արտահանման ցուցանիշները շատ կարևոր են եւ հուսադրող, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը դարձնել մրգային գինիների արտահանման ցուցանիշներին, ընդ որում ամենախոշոր աճ ցույց տվող ոլորտն է 11 ամսվա տվյալով 75%, ինչով է հետաքրքիր այս ոլորտը, որովհետև կարծում եմ, որ Հայաստանում նոր բրենդի, նոր խմիչքի ձևավորման պրոցես է տեղի ունենում, որովհետև գիտեք, որ աշխարհում մրգային գինիները այդքան էլ տարածված չեն, և փաստորեն այս ցուցանիշները ցույց են տալիս, որ իրենք կարող են առնվազն բավականին լուրջ հետաքրություն առաջացնել արտաքին շուկաներում, և ըստ էության հայկական նոու-հաուի էլեմենտներ են կրում իրենց մեջ, և երկրորդը իսկապես շատ կարևոր է ելակի և վարունգի արտահանման ցուցանիշները, որովհետև սա ըստ էության համընկնում է գյուղատնտեսության արդյունաբերականացման մեր տեսլականի հետ, այսինքն գյուղատնտեսությունում միավոր աշխատանքի արդյունքում ձեռք բերված արդյունքը մեծանում է։ Իհարկե շատ լավ է, որ դուք արդեն անդրադառնալով արդեն տնտեսական աճի հնարավոր ցուցանիշին արդեն 7.5% իրատեսական եք համարում, ես կուզենայի նաև կենտրոնական բանկի կարծիքը լսել այս առիթով, պարոն Ջավադյան։ Պարոն վարչապետ, իհարկե մենք վերջի հրապարակման մեջ նշել ենք 7.2%, բայց տացի ցուցանիշը հրապարակելուց հետո մենք վերանայել ենք 7.3-7.4, ռիսկերը վերև մեր լեզվով ասած, դա նշանակում է, ես կիսում եմ իմ գործընկերոջ տված գնահատականը, բայց ընդ որում տնտեսական աճի հիմքում ընկած ամենակարևոր գործոններից մեկն էլ պահպանվող և ամրապնդվող մակրոտնտեսական կայունությունն է, ցածր գնաճը, ֆինանսական կայունությունը և նվազող պետական պարտքը։ Եվ սրանք անհրաժեշտ պայմաններ են ներդրումների և տնտեսական աճի համար, քանի որ ամրապնդում են մարդկանց վստահությունը ապագայի նկատմամբ։ Այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Ջավադյան, ես կարծում եմ, որ շատ կարևոր է արձանագրել, որ այս տարի տնտեսական ակտիվության ցուցանիշը հետաքրքիր վարկագիծ է դրսևորում, մասնավորապես սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին։ Սեպտեմբերին մենք ունեցանք 7.5%, հոկտեմբերին ունեցանք 8%, իսկ նոյեմբերին արդեն 10.1%, այսինքն այս դինամիկան ինքնին շատ կարևոր է, և կարևոր է արձանագրել նաև, որ պետական բյուջեի հարկային հավաքագրումների առումով նույնպես մենք շատ էական և շոշափելի ցուցանիշներ ունենք, պարոն Անանյան, ինչ ենք սպասում այս տարի այդ առումով։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սպասում ենք, որ պետական բյուջեի հարկային եկամուտների կատարողականը, փաստացի կատարողականը, հանած բոլոր ավելացված արժեքի հարկի վերադարձները լինելու է 1.461 տրիլիոն շրջանակներում։ Եթե մենք մի պահ հին ավելացված արժեքի հարկի դեբետների ցուցանիշը, որը կանխատեսվում է, որ կլինի շուրջ 42 միլիարդ դրամի վերադարձ, արդեն այսօր մենք ունենք 40.5 միլիարդ վերադարձ, ապա եթե հիպոթետիկ գումարենք այդ 42 տրիլիոն 461-ին, մենք ըստ էության ունենք 1.502 տրիլիոն շրջանակներում փաստացի կատարողական, և սա է եղել այն, կարելի ասել, հիմքը, որի հիման վրա մենք որոշում ենք կայացրել նաև հին պարտքերը վերադարձնել։ Բայց ֆինանսական տեսանկյունից զուտ, ինչպես դուք եք միշտ սիրում կրկնել, հաշվապահական տեսանկյունից կամ հաշվառման տեսանկյունից մեր փաստացի կատարողականը լինելու է 1.461 տրիլիոն շրջանակներում։ Չէ, այստեղ պարզաբանման անհրաժեշտություն կա, որովհետև 2 օր առաջ կամ 1 օր առաջ ես իմ Facebook-յան էջում գրել եմ, որ այս տարվա բյուջեի կատարումը, բյուջեի եկամուտները կգերակատարվեն առնվազն 89 միլիարդ դրամով։ Հիմա դուք այլ ցուցանիշ եք ասում, նույն տրամաբանության մեջ մենք կարող ենք ձգտել միջև 100 միլիարդ դրամի գերակատարման, բայց այստեղ կարևոր է արձանագրել հետևյալը, որ մենք մեր կայացրած որոշմամբ որոշում ենք կայացրել մոտավորապես 56 միլիարդ դրամի նախկինում կուտակված ավելացված արժեքի հարկի
պարտքերը վերադարձնել, այսինքն դրանք այսպես ասած հուսահատ պարտքեր էին, որը երբեք Հայաստանի Հանրապետությունում չի վերադարձվել եւ դա կուտակվել է երկար տարիների ընթացքում։ Եվ հետեւաբար բյուջեի կատարման զուտ փաստաթղթային առումով արտահայտվելու է այդ թիվը, այսինքն հավաքագրումը հանած այն թիվը, որը մենք վերադարձրել ենք տնտեսվարողներին, տնտեսությանը հին ավելացված արժեքի հին դեբետների մասով։ Բայց նշանակում է, մենք այդ գումարը հավաքել ենք կամ կարող ենք հավաքել եւ հավաքել ենք եւ վերադարձրել ենք, ինչը մեր ցուցանիշը չի փոխում, այսինքն կա հաշվապահական զուտ տրամաբանություն եւ կա փաստացի տրամաբանություն։ Փաստացի տրամաբանությունն է նա, որ առնվազն 90 միլիարդից ավել մենք հարկային հավաքագրումներ կունենանք։ Ձեր ասած տրամաբանությամբ եւ մեթոդաբանությամբ 89 միլիարդը, որ ձեզ ներկայացրել էի, դա փաստացի լինելու է 101 միլիարդի շրջանակներում։ 89 միլիարդը 200 առաջվա թե 23 դեկտեմբերի 23-ի դեպի։ Շատ կարևոր բան կուզեի անդրադառնալ նաեւ պարոն վարչապետ, մեր ընդդիմախոսները մեզ ասում են, որ դե հասկանալի է, ավտոմեքենաները ես ծավալի պայմաններում կարող էր ապահովել այդպիսի եկամուտներ։ Ես երկու թիվ եմ ուզում հնչեցնել, որ նախորդ տարվա համեմատ ավտոմեքենաների ներհոսքի այս աննախադեպ ծավալի արդյունքում մենք ավել պետական բյուջե հավաքագրումները 55 միլիարդի շրջանակներում են։ Բայց եթե մենք վերցնենք, մի շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, 18 թվականին մենք վերադարձրել ենք 97 միլիարդ ավելացված արժեքի հարկ, այսօրվա դրությամբ այդ ցուցանիշը արդեն 153 միլիարդ է, այսինքն մենք հավելյալ 55 միլիարդ հավաքագրելով, որը հաջորդ տարի չենք ունենալու ամենայն հավանականությամբ, նաև հետ ենք վերադարձել շուրջ 65 միլիարդ դրամ։ Մի րոպե, ավտոմեքենաների այդ ներկրումից մենք ինչքան էինք պլանավորել։ Մենք պլանավորել էինք, որ կունենանք մոտավորապես 55-60 միլիարդ, բայց մենք ունենալու ենք մոտավորապես 90։ Ես համեմատական եմ հասկացում նախորդ տարվա փաստացի, մոտ ունենք 88-90 միլիարդ այս տարի 3 կվադրությամբ, նախորդ տարի 36 միլիարդ ենք հավաքագրել ավտոմեքենաներից, այսինքն 54 միլիարդ, 55 միլիարդ այսօր ադրությամբ կարելի ասել ավել, բայց այդ ավել հավաքագրածի վրա եւս մի 10 միլիարդ ավելացրել ենք, հետ ենք վերադարձրել տնտեսությանը, որը որ մեր ծրագրային ցուցանիշը նվազեցրել։ Այսինքն մենք մի րոպե, մյուս կողմից մենք այդ այսպես կոչված գերավճարների ինստիտուտն ենք ընդհանրապես, այո, վերացրել ենք, չէ՞, չկա տենց բան, հասկանում եք, կարելի ասել, որ վերացրել ենք, բայց եթե հիշում եք, ես ձեզ մի անգամ ցուցանիշ եմ ներկայացրել 18 թվականի հունվարի 1-ի դրությամբ գերավճարների հանրագումարային մեծությունը կազմել է 275 միլիարդ դրամ, երեքվա դրությամբ այն կազմում է 82 միլիարդ դրամ։ Այսինքն ինչքանով ենք մոտ, ինչքան էր հունվարի 1-ի դրությամբ 275 միլիարդ պարտքով, այսինքն համարյա 200 միլիարդով պակասացրել են։ Այո, այո։ Եվ հանրության համար այս հայտարարությունը, պարոն վարչապետ, այնքանով է կարևոր, որ այո, մենք հաջորդ տարի ավտոմեքենաների աննախադեպ այս աճը ամենայն հավանականությամբ չենք ունենալու օրենսդրության փոփոխության պայմաններում, բայց դա մեզ չի մտահոգում, որովհետև պետական բյուջեի հարկային եկամուտների ծրագրային ցուցանիշը, որը պլանավորել ենք հաջորդ տարվա համար, մենք կատարելու ենք եւ ինչպես պայմանավորվել ենք իրար հետ, նաեւ գերակատարելու ենք։ Այո, այդ նախադասությունը միայն ինձ այդտեղից պետք է խմբագրել, որ ասում եք 55 միլիարդը չենք ունենալու, 55 միլիարդը չենք ունենալու այդտեղից, ունենալու ենք 100 միլիարդ ուրիշ տեղից, այսինքն այս տրամաբանությունը շատ կարևոր է արձանագրել։